Այս ամսվա ընթացքում կսկսվեն հյուսիս հարավ ճանապարհային միջանցքի ներդրումային ծրագիր տրանս 4-ի Քաջարան-Ագարակ հատվածի բուն շինարարական աշխատանքները։ Դրանց մեկնարկի ընթացակարգերի ծրագրի շրջանակում ազդեցության ենթակա անձանց իրավունքների բողոքարկման գործընթացի մասին շահագրգիռ կողմերի մասնակցությամբ Մեղրիում անցկացվեց նախաշինարարական հանրային իրազեկում։ Հիմնականում մարդկանց ուզող հարցերը օտարման գոտին, այսինքն երբ որ շինարարը, չգիտեմ, գա, դեմ նշահարումներ անի, եթե օտարման գոտուց դուրս գա, այդ ազդեցությունները հաշվառված չլինեն, ինչա պետք անել նման դեպքերում, շատ մարդիկ ողորմման հարցեր են բարձրացնում, օրինակ ողորմման խողովակները, եթե ազդվեն, ինչպես պետք է իրանց այգիները հետագայում ճրվեն, ու այստեղ այսօր էլեկտրական հոսանքի հարցեր բարձրացեցին մարդիկ, մի խոսքով խնդիրները շատ բազմազան են լինում եւ դրա համար շատ կարեւոր է նման իրազեկումները իրականացնել հենց շինարարության մեկնարկից առաջ եւ նույն շինարարի մասնակցությամբ, որպեսզի շինարարն էլ պատկերացնի, թե ինչ համայնքի հետ է աշխատում եւ ինչ խնդիրներ կարող են լինել շինարարության ընթացքում։ Քննարկմանը մասնակցում էին նաև վերոնշյալ հատվածի շինաշխատանքներին իրականացնող թունել Սադարյանա ընկերության ներկայացուցիչները։ Մի քանի այլ երկրներում նմանատիպ փորձ ունեցող կազմակերպությունից վստահեցնում են, կհասցնեն մինչև ծրագրի վերջնաժամկետը 2027 թվականի փետրվար աշխատանքներն ավարտել, որի դրական արդյունքները բնակիչները շատ շուտ կզգան։ Մինչ շինարարությունը սկսելը որոշ խնդիրներ ենք ունեցել հողօգտագործման նշանակության հետ կապված, որոնք աստիճանաբար լուծվում են։ Այժմ, երբ նախատեսում ենք սկսել բուն շինարարությունը, խնդրում ենք բնակիչներին չանտեսել անվտանգության պահպանման կանոնները, որոնց մասին նրանք կիրազեկվեն։ Օրինակ, պայթեցումների ժամանակ պարտադիր բոլոր պատուհանները բաց պահել եւ այլն։ Հաջորդ հարցը, որ կարող է առաջանալ, համապատասխան թույլտվություններ ստանալու հետ է կապված, բայց դրանք կել փուլ-փուլ լուծում են ստանում։ Ծրագրի շահառու բնակիչները փոխհատուցումները ստացել են հստակ կանոնակարգերով եւ այն հատվածները, որոնք այլևս երրորդ անձանցից ազատվել են, արդեն տրամադրվել են շինարարին։ Ճանապարհային դեպարտամենտից չեն բացառում, որ բուն աշխատանքները սկսվելուց հետո հարցեր կառաջանան, գուցեև նախանշված հատվածներում որոշ շեղումներ լինեն։ Բայց դա չի նշանակում, որ մարդիկ կարող են առանց համապատասխան ապացույցների գալ եւ օրինակ ասել, որ իրենց հողից նոր հատվածներ են օգտագործվել աշխատանքները կատարելիս եւ փոխհատուցում պահանջել։ Փորձելու ենք շինարարության ամբողջ ընթացքում այն բոլոր խնդիրները, որ առաջացել են, կամաց-կամաց ըստ հերթականության հասցեագրել, փորձել, եթե տեղում լուծումներ հնարավոր է տալ, անենք դա, եթե ավելի մեծ մասշտաբային ինչ-որ բաներ լինի, փորձենք հասկանալ խնդիրը եւ ճիշտ ձևակերպենք եւ իոքուտ մարդկանց վստահեմ, որ շինարարության ընթացքում նաև կլինեն բնապահպանական խնդիրներ, քանի որ նույն շինարարությունն է, փոշի է եւ այլն այգիներ, մարդիկ նույնիսկ կարող է այդպես խնդիրներ առաջացնեն, դրա համար այսօր այստեղ բնապահպաններն էլ ներկա են, չնայած իրենց մասով այդքան հարցեր չհնչեցին։ Հանդիպմանը ներկա լեհվասի Գագիկ Խալաֆյանը միջդեռ անորոշության մեջ է։ Բանն այն է, որ սկզնապես որոշվել էր, որ իրեն պատկանող հողն ու գույքն էլ են մտնում ծրագրի մեջ։ Նույնիսկ կառավարության որոշում կար, իսկ հետո պարզվեց, որ խնդիրներ են առաջացել։ Դատական գործընթաց է սկսվել, բայց տևական ժամանակ է, որևէ կոնկրետ պատասխան չի տրվում Խալաֆյանին։ Ինքն էլ չգիտի, թե ինչպես վարվի, ծարտ ընկի այգում, շինարարություն անի, թե ոչ։ Երբ որ սեփականության վկայագրեր ներկայացրել են, այնտեղ ես տեսա, որ այնտեղ այդ տարածքի մեջ չէ, այն անկյունի վրա կա նաև ջրաղաց, որը բանի այդ որպես ճարտարապետական տես պատմամշակութային տես նշանակության շինություն է իբտեհամ։ Իրանք այդ իմ սեփականության վկայագրի մեջ այդ շինությունը որպես իմ անունով գրված ա եղել, որպես իմ սեփականություն, բայց այդ օբյեկտի դիմացի այդ 796 քառակուսի մետրը գրված էր հանրային սեփականություն, բայց իմ սեփականության վկայագրով այնտեղ պարզ այդ տարածքը լրիվ իմ սեփականությունն է, պարզ իմ բանն է, տես տարածայնություն առաջացավ, չնայած իրանք նույնիսկ արդեն գնահատել էին եւ արդեն ես մնում էր ինձ ստորագրել որ ստանայի, բայց այդ ջրաղացը իմը չի դնդել, կետ կա, որ եթե դրանք հայ նորմալ քին են գրել, օրինակ, բայց այնտեղ վերջում կարող են շուտ մեկը գա ասի, բա քես ստորագրել ստացել, այդտեղ ես իրավական պատասխանատվություն։ Ըստ հողերի օտարման եւ տարաբնակեցման ծրագրի 1031 գույքային միավոր է ներառվել այս նախագծի շրջանակում, որից միայն 48-ի դեպքում են խնդիրներ առաջացել։ Դրանք հիմնականում կապված էին լիազորագրերի, ժառանգության ճանաչման, հարկադիր կատարումն ապահովող ծառայության եւ այլնի հետ։ Դատական կարգով աստիճանաբար հարցերից որոշներին արդեն լուծում է տրվել, մյուս մասինն էլ ընթացքի մեջ է։